Հարգելի հայրենակիցներ, ինչպես խոստացել էի, ուզում եմ այս պահին անդրադառնալ նրան, թե ինչ է կատարվում Վարդենիս խոշորացված համայնքում։ Այն ինչ կատարվում է այս պահին Վարդենիս խոշորացված համայնքում, սա որևէ կապ և առնչություն չունի իրավական և ժողովրդավարական պետության հետ։ Սա ուժանապետության հաստատման փորձը մեր երկրում, սա մանդատագողությունը, սա այս պահին Վարդենիս խոշորացված համայնքում ըստ էության առևանգում են ավականու անդամներին։ Նախ ուզում եմ մեր քաղաքացիներին ներկայացնել, ինչ է կատարվել Վարդենիսում հետընտրական շրջանում։ Դեկտեմբերի 5-ին տեղի ունեցող թիմ ընտրություններին Վարդենիս խոշորացված համայնքում ընտրություններին մասնակցել են 3 քաղաքական ուժեր. Քաղաքացական պայմանագիր կուսակցությունը, Ահարոն Խաչատրյան դաշինքը և միասնական Վարդենիս դաշինքը։ Ընտրությունների արդյունքում ընդդիմադիր 2 դաշինքները միասնաբար ունեցել են 27 հոգուց բաղկացած ավականու կազմում 15 մանդատ, իսկ 12 մանդատ քաղաքացիական պայմանագիր։ Նախ ընտրություններից հետո ըստ էության զբաղվեցին մանդատագողությամբ և 1 մանդատը վերահաշվարկի արդյունքում միասնական դաշինքից վերցրեցին և տվեցին քաղաքացական պայմանագրին։ Ասում եմ վերցրեցին և տվեցին, որովհետև հաշվարկի արդյունքում ակնհայտ ապօրինությամբ տեղ ունեցավ մանդատի գողությամբ։ Միասնական Վարդենիս դաշինքը բողոքարկեց վարչական դատարանում և չնայած հստակ և ակնհայտ բազմաթիվ փաստերի վարչական դատարանը քաղաքական իշխանության ճնշումների տակ կատարեց քաղաքական իշխանության պահանջը և անփոփոխ թողեց տարածքային հանձնաժողովի վերահաշվարկի արդյունքում մանդատների նոր բաշխումը։ Արդյունքում ինչ տեղի ունեցավ, որ ավականու կազմում 14 մանդատ ունեին 2 դաշինքները և 13 մանդատ քաղաքացիական պայմանագիր ուսակցությունը։ Տեսնելով, որ այս ճանապարհով ևս հնարավոր չէ ունենալ քաղաքապետ, միասնական Վարդենիս դաշինքի առաջին համարին Արամ Հարությունյանին ըստ էության առևանգեցին, ձերբակալեցին, հույս ունենալով, որ այդ ճանապարհով մանդատների քանակությունը կլինի 13-13 և կփորձեն ընտրել քաղաքացիական պայմանագրի թեկնածուին իբրև քաղաքապետ։ Արամ Հարությունյանը, հասկանալով, որ իրեն ձերբակալման միակ պատճառը ըստ էության նա է, որպեսզի իրեն մեկուսացնեն և չկարողանա մասնակցել ավականու նիստին, ինքը հրաժարվեց ավականու մանդատից և ավականու մանդատը անցավ դաշինքի ցանկով հաջորդ թեկնածուին։ Այսպիսով մանդատների բաշխվածությունը 27-ից տեղ ունեցավ 14 մանդատ 2 դաշինքներին և 13 մանդատ քաղաքացական պայմանագրին։ Այսօրվա ավականու նիստին ճնած բազմաթիվ ճնշումների, ապօրինությունների տեսնելը, որ ըստ էության չեն կարողանում որևէ կերպ ընտրել իրենց քաղաքապետին, ավականու Անդրանիկ նիստի ընթացքում տեղ է ունենում մարդկանց առևանգում և մանդատագողություն։ Այն ինչ, որ կատարվում է այսօր, կրկնում եմ, կապ չունի իրավական պետության և ժողովրդավարության հետ։ Սա անձամբ Նիկոլ Փաշինյանի կողմից երկրում ավազակապետություն կամ խուժանապետություն հաստատելու հստակ փորձը, որը մենք պետք է թույլ չտանք։ Սա անընդունելի է, սա պետականության վերջնական կործանում։ Այս կնայն քաղաքական իշխանությունը, որ մեր երկրին բերեց աղետ դժբախտություն, որ երկիրը պատրաստում է տանել նոր կապիտուլացիա և զիջումների, դրանար անհրաժեշտ է, որպեսզի երկրի ներսում ունենա բացարձակ բռնապետություն։ Ամենևին պատական չի նաև, որ հատուկ կերպով ճնշումները իրականացվում են Հայաստանի Հանրապետության սահմանամերձ համայնքների ղեկավարներին նկատմամբ։ Պատական չի, որ այս պահին կալանավորված է Գորիսի ընտրված քաղաքապետ Արուշ Արուշանյանը, Բերդի քաղաքապետ Արամ Մանուչարյանը, հիմա փորձ է արվում
va artenisum, naman arabangumneri, zerpakalicuneri, midjotsov, mekusasnel, ail, vocișfanakam, tehnacunerim, esameninche patakanchia, esameninche albume, vor pisi artenkalanchat hastak, naiv jezrakasnel, aratica zicumneri jamana, ca tarasnelum, unenam, bazarzak. Իրենց ենթակայության տակ գտնվող անսահմանություն, անհայրենիք, իրենց ստրուկ մարդիկ, ովքեր անվերապահ կատարեն իշխանությունների վերահանգները. Այս ամբողջ պրոցեսը նաև ուղեկցվում է իրավապահ մարմինների, մասնավորապես ոստիկանության և դատախազության ապօրինություններով. Ոստիկանությունը դարձել է Նիկոլ Փաշինյանի ձեռքին բութ գործիք, երկրում ապօրինություններ, բռնաճնշումներ և բռնություններ իրականացնելու համար։ Արդից օգտվելով մեկ անգամ ևս կոչեմ անում ոստիկանությանը, դատախազությանը և մյուս իրավապահ ուժերին զերծ մնալ ապօրինություններից, այս ամեն ինչի համար դուք յուրաքանչյուր պատասխան եք տալու, զերծ մնալ այս մարդու ապօրինի հրահանգները իրականացնելուց։ Գիտեք, այն ինչ որ այս պահին կատարվում է մեր երկրում թիմ ընտրություններից հետո, սա դժվար է գնահատել կամ բնութագրել քաղաքական կամ իրավական տերմիններով։ Դրա համար ես ասում եմ, որ սա խուժ ժամապետություն է, այս բոլոր հրահանգները տրվում են վարչապետի աթոռին կառչած գլխավոր խուժանի կողմից, սա պետությունն ու պետականությունը վերջնականապես քանդելու պրոցեսը, որի պետք է դիմադրենք։ Ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել նաև Վարդենիս խոշորացված համայնքի մեր քաղաքացիներին, ովքեր այս օրերին տեր են կանգնել իրենց քվեին, տեր են կանգնել իրենց ընտրելու և ընտրվելու շատ կարևոր և սրբազան իրավունքին։ Ուզում եմ նաև ասել, որ մենք ձեր կողքին ենք, այս հարցը բարձրացնել ենք նաև միջազգային անձամբերում, պետք է վերջ տրվի այս ապօրինություններին, մեկ անձի կողմից բռնապետություն հաստատելու փորձերին, որովհետև սա պետականություն ու պետական հիմքերը, համակարգերը, ինստիտուտները վերջնականապես քանդելու և ոչնչացնելու ճանապարհը։ Սրանով ինչ է ուզում ասել օրվա իշխանություն, ընդհանրապես մեկ բան, որ անկախ ընտրությունների արդյունքից իրենք անելու են, իրենք իշխանություն չեն հանձնելու, իրենք, ովքեր շարունակ խոսում էին մարդկանց ընտրելու և ընտրվելու սրբազան իրավունքներից, դա իրենց համար կեղծը և այս ամեն ինչի միակ ու գլխավոր ճանապարհը երկրում մեկ մարդու դիկտատուրա հաստատելու փորձերն է, որի դիմացը մենք պետք է առնենք։ Այս ամեն ինչին անհրաժեշտ է դիմադրություն, մենք ձեր կողքին ենք, տեր ենք անգնելու ձեր կամ արտահայտությանը և որևէ կերպ թույլ չենք տալու այս ապօրինություններին։ Լավ մնացեք, պինդ մնացեք, մենք ձեր կողքին ենք, մենք միասին ենք և այս ամեն ինչի դիմացը պետք է առնենք։ Հայաստանում ավասակապետություն չի լինելու, այս խուժանությունների, այս խուժանների իշխանությունը երկար կյանք չի ունենալու։ Լավ մնացեք, առաջինը։